Ողջույն հարգելի բարեկամներ, ես էլ տեսա, թե ինչպես էին մեխերը մեխված Հանրապետության հրապարակի պատերի մեջ, կարմիր տուֆի պատերի մեջ. Դժվար է նկարագրել են ցասումը, որ արտնացել է մեջ. Ես հիմա կփորձեմ մաքսիմում կորեկտ ասել ինչ որ պատրաստում եմ. Այս մեխերը մաբուլ մեխված է պատերի մեջ. Մեխված են դեռ 2018 թվականի մայիսից. 2018 թվականի մայիսից մի մեխ է մեխվել ժողովրդի բանականության մեջ, որտեղ որից մթագնել ամեն ինչ. Սա հետևանքներն է քաշում. Եվ բազմիցս ասել եմ, սա դեռ վերջը չի, մենք դեռ չգիտենք էլ ինչ սпасել էս վայրագներից. Դուք հասկանում եք ինչ մեխ են մեխը մեր բոլորի բանականության մեջ, մեր հանրության բանականության մեջ, որ ամեն ինչ արդեն ընդունել է, երբ որ սահմաններն է վերացել, կարելի, չկարելի, բարոյականի, անբարոյականի. Դուք հասկանում եք, որ մինչև 2018 թվի մայիսը ես վստահ եմ, որ Հայաստանում կա ինչ-որ մի կոռումպ շերտ, որը Սերժ Սարգսյանական շերտն էր, կա մի ինչ-որ հասարակություն, կոչվում էինք հանրային ակտիվ, երկար ժողովուրդ, որը մտածում ենք մեր նման ժողովուրդը. Որ ուղղակի տուժված, տարապած, խեղճացած, զարգացած զանգվածան, որին պետք օգնել։ Հասկանում եք, որ 2018 թվի մայիսից պարզվեց զորականել անմիջապես, այս չի, հա, որ դրանց մի հսկայական մասին պետք է ուղղակի Նիկոլի նման մեկը։ Դուք հասկանում եք, որ Նիկոլին ընտրողները տեսել են իրենց Նիկոլի մեջ, այս Նիկոլիզմը, որ հիմա ասես պատերա ավիրում, մշակութային հուշարձաններ, այս վանդալիզմ, այս մանկուրտիզմ, այս գաճաճությունը, որ հասարակությունում կա, բարոյական, էսթետիկական, այս ամեն ինչը դրանց արդյունքներն է, այս մենք ընդամենը դրսևորումներն ենք տեսնում, այսօր տեսել ենք մեխած պատերի մեջ, հա, երկու տարի առաջ տեսանք հազարավոր երեխի սպանությունով կազմակերպված, ընդամենը սեպտեմբերի 13-ին նույն բանը տեսանք, հա, դուք հասկանում եք, որ մեր ժողովուրդը մի հսկայական զանգված, այն որ տակը նստած էր հատակում, մենք չգիտեինք իրենց մասին, պարզվեց, իրենց ծեղը չէր խանգարում, իրենց վերը մեզ ոչ իվան չէ խանգարում, հակառակը իրենք տեսան Նիկոլին, իրենց տեսան Նիկոլիզմի մեջ, իրենց տեսան այս ամեն ինչի մեջ, դրա համար էլ մեկը տակը գրել է, դեռ լավ ինչ անենք, ծակել ենք, ծակել են, բոլշոյ է ձելը, պանի մեջ, դեղը բանք սկենքը գնա, հա, նույն պատասխանն ա տվել քաղաքապետարանը։ Էյնշտեյնը, որ ասում է երկու բան կա, անծայրածիր, մեկ տիեզերքն է մարդկային հիմարությունը, ինքը երևի մեղմ ասել, մարդկային հիմարությունը չէ, մարդկային այլասերվածությունը, ցինիզմը, դա տգիտություն չի, դա արդեն ուրիշ շերտի, ուրիշ որակի բանը, որ նույնպես ոնց որ թե անսահման տիեզերքի նկատմամբ, եթե որ քաղաքապետարանն ասում, որ այդ ծակերը կլցվեն, ես ուզում եմ այդ գրողին հարցնեմ, իսկ փորձել ես այդ մեխը մեխից ճակատիդ այ կենթանի, ու հետո տեղը լցնես ինչ-որ բանով, ասես ես կարամ խորհրդանամ, ասես թեպը խառնում ես Էմուրսայի հետ, տեսես կլես երևի, թեպը խառնում ես Էմուրսայի հետ, հետո լցնում ես, հետո մեր մակիաժ կանես դրա վրայից, ու համարենք, որ գլխիդ վրայի ծակը այլևս չկա, այլ գոյություն չունի, հա, թե դու մտածում ես քո գլուխը ավելի կարևոր է, քան Հանրապետության հրապարակի զարգանակները։ Չէ, կարևոր չի, մեզ համար որ հաստատ կարևոր չի, իսկ ինչու նույն բանը չաներ քո գլխի հետ, հա, իսկ ինչու նույն բանը չաներ քո գլխի հետ, այդ որ տակը գրել ես, որ այդպես կանեն ու կանցնեն, իսկ այդ կենթանիները երբ էլ տեսել են Բեռլինում Ռայխստագի ճակատը, Ռայխստագը, դա գերմանացիների պարտությունն էր, ես պարլամենտի շենքն էր 45 թվականի կրակոցներից հետո, այդ բոլոր փամփուշները դեռ իրանք ծածկել են, տեսել եք երբ է այդ ճակատը, գնացեք նայեք, նույնը լինելու եւ Հանրապետության հրապարակի հետ, ես մտածում եմ, ես գուցե մենք իրոք արժանի չենք այդ համանյանական այդ հրաշքին, գուցե մենք իրոք արժանի չենք որպես ժողովուրդ ունել այդ ամեն ինչը, որ մենք ժառանգություն ենք ստացել, Թամանյանը երբ որ նախագծում էր այդ հրապարակը, նա չէր պատկերացնում, որ մեկի մտքով մի օր կարող անցնի, որ տոնածառի լույս կախելու համար դա պետք է մեկը մեխ մեխի, տոնածառի լույս այն երկրում, որտեղ երկու տարի է արդեն
մենք հազարավոր գերի ունենք, որոնց մասին ոչ մի ինֆորմացիա չունենք, որոնց ծնողները այլ ցավից չգիտեն ոնց գալարվեն այս երկրում, հանրապետության հանապարակում 8000 մեխ են մեխում պատրել, եվ դա ոտ ունացարի լույս կախել։ Սա նիկոլիզմ է, սա են մասայի, են հատակային մասայի, են չիրականասած երազանքներն, վրեժխնդրությունը աշխարհից, շրջապատից, սա դրա արդյունքն է։ Մենք բոլորը սրան կապիտի, սենց վայել ենք ուղղակի բարձրագույն իմաստով, վայել ենք նաև մեր լրացան համար, են հատակային, են տիղմից ոչ ինչով չեն պակասում, չեն տարբերվում, այլ են մարդիկ, որոնք խելոքի դեմքով նայում և լռում են այս ամեն ինչի, որովհետև այդ կացայի տակի, այդ մնացած, այդ կերակրից ինքը լիզելու հնարավորությունն են, այդ լիզելու խաթը նայում ու լռում են այս ամեն ինչի համար, նայում ու լռում են, դուք էլ արժանի չեք այս ժառանգությանը ոչ ստացել եք։ Ես ոս նայում եմ ազգոյին եք, ընդհատապես արժանի չենք, ոչ ես երկրին, ոչ են երեխեքին, որ նահատակվեցի մեր ապագայի համար, որ դեռ հլը նահատակվելու է, որոնք այս պրոցեսին հլը մենք ծապ ենք տալի տոնածառելու սրեն կախում, մեխելով, փչացնելով մեր մշակույթի ժառանգությունը։ Սա նիկոլիզմը, սա դուք հասկանում եք, որ այդ շերտը ընտրեց իրան նմաններին, դուք հասկանում եք, որ մանկուրտներին այլ մոլորականները չբերեցին, տվեցին ես իշխանությունը, մեր ժողովուրդի այն մասը, որենց այդ մանկուրտիզմ իր մեջ ապրում էր, ուղղակի մենք նամասին չգիտեինք, որովհետև վերևում կար Սերժիկը իր թիմի հետ, հա, մեջտեղում էր ինչ-որ անհանգի շարժուն վերանող, ինչ-որ քաղ հասարակության մի ասես, մի քանի հարյուր օգնոց մի մասը, հա, ես վստահ եմ այդ մի քանի հարյուր օգնոց իհարկե դրանցից մի մասը հետո դարավ կատարյալ կոռումպ, ինչպես Սերժի իշխանությունը, մտնելով ես իշխանության մեջ, բայց վստահ եմ այն մնացած մասը չգիտեր ինչ է կատարվում ներքևում, չգիտեր այդ մասան ինչ է ուզելու, ում է ընտրելու, որ ինքն է մի հատ մանկուրտել ինքն է, որովհետև հակառակ դեպքում սրանց այս ամեն ինչը հնարավոր չէ շարունակել 4 տարի, հնարավոր չէ, այդ մանկուրտիզմը խեղտեց բոլոր ռեֆորմները թաղելով այն ասֆալտի տակ, որ սկսեցին սրանք փռել, այս ասֆալտով կերակրեցին, մցրեցին ուղեղներն ու բերաններն, ասեցին ռեֆորմեն եք, թողեք, որ աշխատենք, եվ այդ մանկուրտները խեղտեցին ամեն ինչ, ամեն լավ բան, ամեն լավ ծիր, որ հնարավոր էր 18-ից աճեր մեր ուղի մեջ, չաճեց, պահանջը չկար, մանկուրտը ոնց կարա ռեֆորմոզի, չի հասկանում դրա մասին, ինքը չգիտի, ինքը գեղեցիկը չի տեսը, չի սիրում, կարող տեսելա, չի հասկացել, ինքը չի սիրում, այո բոլոր մարդիկ հավասար են, այո բոլոր մարդիկ հավասար ծնվում են, բայց հավասար չեն մեծանում, մեկ ընտրումա գեղեցիկը, ծառը, ծաղիկը կենթանին, բնությունը ու պատրաստան նրա համար ամեն ինչ անի, հոգա պաշտպանի, իսկ մեկը տենում է ու մտածում է ոնց խեղտի այդ ամեն ինչը, ոնց դրանից իրավունքը կխաղի, այս մանկուրտները, այս շերտը ստեղծեց այս իշխանությունը, այս իշխանությունը դրա համար իր զավակներին, նրա սպանում, իր հայրենիքն, նրա վաճառում, իր մշակութային ժառանգությունների վրա կարա մեղք մեխի, ամեն ինչ կարա անի, իր ընդունածված այդ, որովհետև իրան ընտրել են իրան նմանները, այո, մարդը շփվում է նրա հետ, ում տեսնում է իր նմանը իրա մեջ, սա հոգեբանություն, նոր բան չկա այստեղ, և ինչ պետք է անենք մենք, ինչ կարող ենք անել մենք, և ընդհանրապես պատրաստում ենք մենք ինչ-որ մի բան անել, ես չգիտեմ, ամեն դեպս ես պատերազմ եմ հայտարարել, ու հայտարարում եմ, ու չեմ օգնելու սրա մասին ասելու, դուք բոլորդ իմ համար անընդունելի տեսակ եք, դուք մարդկային գաճաճ տեսակն եք, մարդկային բարոյական, էսթետիկական, պատմական, քաղաքական, դուք գաճաճ, դիտեք որ նայն, որ ես կենթանի է, կիսամարդ, կիսաթզուկ, կիսակենթանի, որ իմ ոչ մի սրբություն չկա, ոչ մի արժե գոյություն չունի, որ իրա օրվա լապի համար ամեն ինչ կերի, ամեն ինչ կեղտոտի, ամեն ինչ կավիդի, առաս մտածելու հետո ինչ ալինելու, իր զավակներին մի բան կհասնի, հետո կմնա թե չէ, իրան դա չէ տակրկրում, որովհետև իրա կտից ենքում չի կարում տենում, պետք էլ չի ինքը մտահոգված չի դրա մասին, միակ բանը որ ստամոքսու է պահի հաճույքը, պահի շահը, դրանք չեն կարող
չենել կարող էլ սերմերի մասի մտածել, դրա համար առնվազն ուղեղ է պետք։ Ուղեղ, բավական կոնցեպցիա, հա, պատմությանը վերևից մի քիչ լայն նայելու հնարավորություն, հա, ուղղակի սերունդներ ներնելու դրանց, ինչու պետք է մի բան անել, որ երկիրը շենացնելու և ծաղկեցնելու փոխանցելու մասերը, ոչ թե նրանից մաքսիմումը քամելու, մաքսիմումը քամելու ամեն գնով, սպանելով, կեղեքելով, կողոպտելով, ես այն ինչ որ անում են, ինչ որ անում էին առաջ, ինչ որ անում են հիմա, եթե սենց գնա անելու են նաև ապագայում։ Ինչ պետք է անենք մենք, ես պատերազմ եմ հայտարարել, ես ուրիշ անելու բան չունեմ, հայտարարել եմ պատերազմ ու շարունակվելու ես պատերազմը ամենահնարավոր մեթոդներով, բոլոր հնարավոր մեթոդներով, սա անընդունելի է, ում համար անընդունելի է մի մանկուրտ էլ ինքնը, ով լռում է մի մանկուրտ էլ ինքնը, ով աչքը փակում, չի նկատում, մտածում է սա իր գործը չի, այո, ինքն ասում է, որ մի մանկուրտ էլ ինքնը, ես կան երևի, ավելի բան չասեմ, ինչ ասեմ, ամեն ինչ ասված է, ամեն ինչ ասված է, ասված է խփված մեխերով, ամեն ինչ ասված է ելակը կերակրելով, ազգից սերուցքը սպանելով, ամեն ինչ ասված է, երբ որ բոլոր ռեֆորմները թախվեցին ասֆալտի տակ ու մանկուրտ զանգվածը ծափեր տալես մեր թողեք թող աշխատեն, հիմա էլ ասում եմ թողեք թող ավիրեն, հա ինչ ա եղել, ծակը կլցնեն, կգնա, մանկուրտը իրավունք չունի հայրենիք ունենալ, մանկուրտը չի կարող հայրենիք ունենալ, առավելևս Հայաստանի նման, այն ինչ որ մենք ստացել ենք երևի սա պատմական պատահականություն է, որովհետև հիմա մենք ժամանակների ես ամբողջ ընթացքում ցույց տվեցինք, որ բոլորովին դրան արժանի չէինք, արժանի չէինք, դրա համար վճարեցին մեր երեխաները, մեր հայրենիքը և մենքը, այսքանը։